Ես նայեմ, ոնց որ ուրվական տեսած լինես։ Հանգստացի։ Ամեն ինչ օքեյ է։ Չնայած կոմոդ ոնց որ այդքան էլ օքեյ չի, հա։ Ես գնամ լսարան։ Գնացինք, Նոնա։ Հիմա կգամ։ Գնացինք, Նոնա։ Ինչի ամեն ինչ այսքան թարս գնում։ Իրականում շատ լավ մեթոդիկա ես մշակել։ Կարելի է գիր առել։ Կարծում եմ շատ օգուտ կտա վոկալի դասերին։ Դե, հուսամ։ Մտեք։ Կարելի է։ Հա, Կլարա ջան, եկեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ, ես գնամ, մենք հետո կշարունակենք, լավ։ Լավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Ընկեր Անդրեասյան։ Առաջացեք։ Ո՞նց ես, Կլարա ջան, կազդուրվել ես։ Հա, արդեն շատ լավ եմ, շնորհակալ եմ։ Դե ասա, լսում։ Աղջիկս է, Նոնան։ Գիտեմ, եթե չեմ սխալվում, այստեղ էլի հանդիպել ենք, չէ։ Հա։ Ինձ մոտ հաճախ է գալիս, երևի այդ պահին տեսել եք։ Ես իմացա, որ պարուսույցի հաստիք է ազատվել, իսկ իմ աղջիկը հրաշալի պարուհի է։ Իսկապես։ Ես դասավանդման փորձել ունեմ։ Բարզա, Կլարա ջան, մեզ մոտ բոլոր հաստիքները մրցույթի կարգով են որոշվում։ Ձեր աղջիկը նույնպես կարող է գրանցվել ու մասնակցել մրցույթին։ Հասկացա։ Բարի։ Բայց եթե ձեր աղջիկը մրցույթը հաղթի, շատ ծիծաղելի կլինի։ Ինչու՞։ Դե հիմնականում ինչպես է լինում։ Մայրերը դասավանդում են դպրոցում, աղջիկները սովորում են։ Ձեր դեպքում հակառակը կլինի։ Մայրը կսովորի, աղջիկը կաշխատի։ Դե, գնա լսարան, ձեր դասն արդեն սկսվել է։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Մամ, ստեղ ծանոթ բան չի անցնում։ Այսինքն, դե ի՞նչ կոնկուրս։ Նոնա, սա դպրոց է, հասկանում ես։ Հասկանում եմ, չեմ ասում պոլիկլինիկա է, բայց ով ասես մասնակցելու է այդ կոնկուրսին։ Գիտես ինչ, դու քեզ լավ դրսևորի ու շատ լավ կլինի ամեն ինչ, չնայած արդեն փոշմանել եմ այդ գաղափարի համար։ Ինչի՞։ Դե որովհետև երբ որոշեցինք դիմել աշխատանքիդ համար, այն ժամանակ Արմենը դպրոցում չէր սովորում, այ դրա համար։ Մամ, մի քիչ շատ չես կարևորում Արմենին։ Աղջիկ ջան, ես չեմ կարևորում, ես վախենում եմ, որ դու… Մամ, դասը սկսվեց, ուշացար։ Չէ, խորո, լավ գաղափար չի էդ։ Ինչի՞։ Լսի, խորո, ինձնից շատ էդ գյադու վրա ոչ մեկ ատամ չունենա, բայց սրտովս չի էլի, ո զորով չի։ Շմջոկում, չես ուզում, որ դրանք պատասխան տան երեքվա համար։ Նայ, մենք հավասարը հավասարին կռվել ենք, երկուսը երկուսի դեմ։ Ու… Ու արդար չի, որ գնանք 20 հոգով այդ հարիֆին լղկենք։ Արդար չի, հա։ Հա։ Լավ է, լաստիկ տվես։ Խորը, սիրտս դրանից չի հովանա հաստատ։ Բա ինչից սիրտդ կհովանա։ Դե օրինակ, որ Աննան իմը լինի։ Ու ո՞նց ես այդ պատկերացնում։ Չգիտեմ, մի բան պիտի անենք, Աննան այդ գյադուց հիասթափվի։ Բայց ո՞նց։ Մտածել ա պետք, խորո, մտածել ա պետք։ Լիլիա։ Նաջա։ Ինձ նոր անուն ա պետք։ Այս մարդը լրիվ գժվել ա։ Ի՞։
Բա ինչ անում։ Դե ծածկանում, կեղծանում, բազիվնոյ։ Չունես։ Այգեպան արդեն հինա, վարվածաննա։ Ինչ ես խնդում։ Ամեն անգամ որ հիշում եմ, որ քեզ գործի տեղ այգեպան են ասում, ծիծաղս բռնա։ Ուրեմն էնպես արա, որ էլ չհիշես։ Լավ մի ջղայնացի Ռուբեն ջան։ Լավ է թեջ։ Դու են ասա, երեկ ինչի համար էիր բունյատն ստուն գնացել։ Էդ գիտես, հա։ Դիմացըդ Ռուբեն Արոնակովիչն նստած կատակ չանես։ Ժաննան հրավիրել էր սուրճ խմելու, Ռուբեն ջան։ Yeah. Ազատներ պաշտոնապես տուն բերեց, չէ՞։ Հա, հա, շատ շնորհքով տղայա էլի, ուզորով չի։ Իսկ են տղեն ով ա, որ Աննային տուն բերեց։ Ինչ տղա։ Եմ որ մեր պատի տակ Ազատին լխկեց։ Ես առաջին անգամ եմ լսում, Ռուբ։ Էդ կարևոր չի, բայց ով այդ տղեն։ Ես չգիտեմ, երբ որ ես եկա, Աննան նոր էր տուն մտել, բայց ես չիմացա ինքը ում է դա եղել։ Դե ուրեմն քո ձևերով միակ ճշտում ես ով ա, բայց այնպես որ Աննան գլխի չընկնի, հասկացար։ Հասկացա։ Լուրջ։ Հա։ Փառքի չատ Տեր Աստված, առաջին անգամից հասկացավ։ Միլիա, շնչի վրա դիր, ամուր։ Միլիա, Գորջան, շնչի վրա դիր, բալես, նոտատ կախվում ա։ Ախր չեմ կարողանում, ես ու երջույի չեմ։ Չէ, դե այդպես չեղա։ Լավ, սպասիր։ Լավ, շնորհակալություն երեխեք ջան, այսօրվա դասը այսքանն էր, դուք ազատ եք, բայց Հարութին, Միլենային, Աննային ու Գոհարին 15 րոպե հետո սպասում եմ։ Կներեք, էլ իսկ ինչի եք սպասում։ Որ պարապենք, քննություն ունեք, ով է երկելու։ Ճիշտ ասած, մենք ուզում ենք դերասան դառնանք, ոչ թե երգիչ։ Ապրես, բայց լավ դերասանը պիտի լավ երգել էլ իմանա։ Գնացիք, չեք վիճում։ 15 րոպե հետո սպասում եմ ձեզ։ Ադե, չեր ես վոկալը եկավ տպավ մեզ։ Հալով, դե տենց մի ասա, հետո դու լավ էլ երգում ես։ Աղբորպես։ Բայց երգել իմանալը լավ բան ա, Հարութ։ Նա, մանավանդ, որ դու գնալու ես տուն, իսկ ես մինչև որ ժամը ստեղ եմ մնում։ Այո, ինձ կներեք, հա, հիմա կգամ։ Ասա զորում։ Չէ եղավ, Արմեն։ Ինչը չէ եղավ։ Վզանգում եմ ես մի ժամ, արա։ Հարմար չէր զորո, վոկալի դասի։ Վոկալն ինչ, արա։ Ինգեր դե երգելի երգեցողություն։ Ոնց, հիմա դերասան ես դառնալու համ երգիչ։ Դե ցանկալի ա, որ դերասանը երգել իմանա, զորո։ Բայց մեզ ցանկալի չէ այդ մոմենտ, արա։ Ինչի՞։ Դե կարողը միամիտ բռնը սկսես երգել, մերքել, կասա թարգետ երգելը։ Զորո, վոկալը պարտադիր առարկա ա, ես չեմ կարա մի դասին նստեմ, մյուսին չնստեմ, այնպես որ չեմ ուզում լարվեն հետս, գործը պռավալա գնալ։ Էլ էդ բարը չասես, լավ, կակրաս գործից, 15 րոպեից ըլնես շեֆի տանդեմը, խոսալու բանկա։ Չէ, 15 րոպեից չեմ ասցնի։ Լավ, թող քո սրտով ըլնի, 16։ Լավ։ Հա, մեկ էլ մոտոյով չգաս։ Ինչի։ Որ միլիցեքը չէ հետևել։
Ինչի պիտի հետևեն։ Եսի, անցած անգամ ինչի համար էինք տարել քաղմաս, նույն պատճառով։ Լավ, ոտով կգամ զորը։ Դագավարիլիս։ Լագա, դագա։ Արմենչիկ։ Ինձ կներեք, ես պետք է գնամ։ Համփորձանք։ Հա։ Այդ ամփորձանքը հիմա քեզ շատ է պետք, Արմեն ջան։ Հաջող։ Հաջող։ Այգեպանը կապի մեջ է։ Ոնց ես, Այգեպան։ Ես կարևոր գործից կտրում ես, որ հարցնես ոնց եմ։ Տեղում ես։ Այո, իհարկե։ Ամեն ինչ մեր վերահսկողության տակ է։ Լիարժեք, լիաբար, լիովին, լիով էլ ինչ բառ գիտես։ Օգնական ուժեր քեզ պետք է։ Ինչի համար։ Դե, մտածում եմ մենակ գլուխ կհանես։ Իհարկե։ Ուզում ես տղաներից երկուսին ուղարկեմ։ Ում, են երկու դիլետանտներին։ Լավ, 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 ազգուշ կլինես, դրանցից ամեն ինչ սպասելի է։ Ինձանից էլ ամեն ինչ սպասելի է։ Գիտեմ, գիտեմ։ Չէ մի, սիրայից վարձկաններ ուղարկի։ Արձորով։ Որ պայմանավորվեինք, սենց չէինք հանդիպի։ Հաբես պայմանավորվել էինք։ Հա։ Մերս է։ Էն էլ ոնց։ Դե արդ։ Դասրը ծավորել ես։ Դերասանը սելի դարժում, հա։ Դերասան, արի։ Են մեկը զորոն էր, բայն մեջքով կանգնած տղինով էր, նոր խաղացողներ են հայտնվում, հետա քրքիրա։ Երեխեք, ես այնքան լավ փարտիկա, թույն դիջեյներ են նվագել, ու գնանք միասին։ Չէ, ես չկամ, այսօր շատ հոգնած եմ։ Ես էլ գործի եմ։ Երբ։ Հիմա։ Հանելու են ինձ գործից վոկալի պատճառով։ Միլդարի միասին գնանք։ Երկուսով։ Հա, երկուսով, ի՞նչ։ Չէ, գոք չեմ ուզում։ Կարող ենք խոսել։ Հա, իհարկե։ Բայց հիմա չէ, հիմա գնա աշխատանքին, հենց ենել ուշացել ես, վաղը դասերից հետո կխոսենք։ Չէ, նորմալ է, կարամ այսօր գործի չգնամ, արի։ Չէ, հա, տենց կտրուկ քայլեր մի արա, էլի։ Վաղը կխոսենք, լավ։ Լավ։ Բարևան։ Ազատ, ի՞նչ ես անում այստեղ։ Ես քեզ։ Այն ծաղիկներից հետո չէի ասել, որ էլ սենց բաներ չանես։ Հիմա ինձ չես վերցնելու։ Չէ։ Բայց ան։ Ի՞նչ բայց, արա, չլսար ինչ ասեց։ Դու ո՞վ ես, արա, ես ո՞վ ա։ Ես հետինիտ, որ ասես մի պահ ներողելնի, ես ակիչնենք դու սկասեմ ով եմ։ Չէ, հար, պետք չի էլի։ Ճիշտ ասում, Հարութ ջան, հազար տարի քեզ պետք չի։ Փաստորեն մենակ են գյադեն չի էլի։ Լիքը պաշտպաններ ունես ստեղ։
Ես մոտոտ կա դու չէ, հա? Հետո մաթիր։ Ես զարմանդն եմ արեց, մեկինը ոտ էր ուտում ուրիշ մարդիկ։ Ես գիտեի միջինն են ուտում։ Արե որ դու աբորիգեն չես, ես գիտեի մեկինն են ուտում, ուտում արա։ Զորոլ մոտ արի։ Հաշվ ճան։ Ենք արդենում ես հլգնա բեկալ։ Հետո է չարևշ է։ Պապսի վեկատ։ Դիմիկոմ, ընդե տող կա վեկալ։ Պրեսի ճարըմ, շև։ Կիր։ Հանակ եմ անում պրեսի։ Դու իրան։ Ես ինչ հա։ Սուղթ աղբի ճան։ Ասե մանրամասըն գրասա, որը որից ես ոպտյանս։ Հասկացա, սա ինչ կապ ունի ես երկուսի հետ, ես երկուսը հեջ, Աննայի հետ ինչ կապ ունի։ Դերագիրս լավնամ։ Ես չեմ հասկանում, Ազատ, դու իսկականից ապուշ ես։ Լավ էլի, խորո։ Ես առավոտից գիշեր մտածում եմ ոնց անեմ, որ դու այդ աղջկան հասնես, դու բռնում ես աղջուկը ձեռքդ, քեզ ու քեզ գնում ես դպրոց։ Բայց ի՞նչ կա դրա մեջ։ Սիրածս աղջկան աղջուկ եմ նվիրում, հետո ի՞նչ։ Էջ, ուղղակի հիմա այն շրջանն է, որ քեզ մի քիչ պիտի ծանր պահես։ Աննայի հանդեպ։ Ու եթե պետք լինի, պիտի մի երկու անգամ էլ առամարես։ Ի՞նչ ես խոսում, խորո։ Ճիշտն եմ ասում։ Այդ գյադն ընդեղ էր։ Այդ Արմենը։ Չէ, Արմենը ընդեղ չէր, բայց Մոտոն ընդեղ էր։ Ինչքան անասուն մարդիկ կան, բայց Արմեն,
Արես չեք գնացել։ Գնացել էինք, այն էլ ինչ ունեի չունեի թողել էի լսարանում, հեռախոս գումաժնիկ։ Մի խոսքով, դու ասա ինչ կա։ Է, չեկել էի մոտոն վերցնել, այն էլ չի քշվում։ Ինչի՞։ Նա։ Տրակել է։ Չէ, հատուկ ծակել են, այնա տեղը կա։ Լուրջ ես ասում։ Ապես չեմ հասկանում, ու մտքով պիտի անցներ սենց բանաներ։ Դե, կա մի հատ տարբերակ։ Ինչ տարբերակ։ Այսօր են ազատներ եկել։ Պարզա։ Հա, տենց լակոտություն մենակ էդ կարարաներ։ Ինչ էր եկել։ Աննային փափուկ խաղալիք էր վերել։ Հետո։ Հետո Աննան էլ բնականաբար վատով ճամփու դրեց։ Չի անձնվում, հա։ Կանձնվի։ Դենց կանենք կհանձնվի։ Լավ դու տուն ես գնում։ Չէ, գործի եմ, ուղակի թույլտվություն վերցրեցի, արագ գայ գնայ։ Դե արի, ես տաքսի կվերցնեմ, քեզ էլ կիչացնեմ, սրանով էլ բաղը կզբաղվենք։ Դավայ։ Ասը, դա ճշտված ինֆորմացիա, դու քո ասացի լրջության աստիճան հասկանում ես, լավ, հիմա կզբաղվեմ իմ դարձով։ Չէ, չեմ հավատում, հնարավոր չի։ Հալո, Ռուբենին ասեք շտապ թողգայի մոտ, հա։ Антон Пасаль еще жив? Антон Пасаль, я уже 10 лет как он. Да, давненько мы его закопали. Но ведь в прошлом году он был жив. Кто был Дон Амедео? А что, Дон Амедео тоже умер? Да нет, Дон Амедео жив. А я что говорю, я его в прошлом году видел. Он куда-то нес горшок с цветами. И куда только он его нес. Алло. Ова. Ասա լսում եմ։ Բարև Միլենա ջան, բարև Շուշան ջան, լավ ես, լավ դու, լավ, իսկ պապան ես տեղա, իր սինյակումա, լավ։ Մատեք, ալես, բարև պապ ջան, հազար բարև, հովան չի էր է։ Ուղակի կողքով էի անցնում, որոշեցի գամ քեզ տեսնեմ։ Շատ լավ ես արել։ Բա ինչ ուրա սիրի պապան քեզ։ Ոչ մի բան։ Մի րոպե։ Այսինքն հետս թե չես խմի, հա։ Լավ, թե կխմեմ։ Մեզ թեի բերեք, հա։ Շնորհակալ եմ։ Ներս արի։ Նստի։ Բանա պատահել։ Այ հենց դա էլ ուզում եմ պարզել։ Չէ հասկացա։ Ռուբեն, դու գիտես, որ ես գրասենյակում ամենաշատը քեզ եմ վստահել։ Հավի,
Իհարկե։ Այնպես էս վստահել, որ երկու օր առաջ ինձ գործից վրանդում էիր։ Թեման մի փոխի։ Երկու ժամ առաջ դու եկար իմ մոտ ու ինձ պատմեցիր այսօրվա արդյունքների մասին։ Այո։ Դու ինձ ասեցիր, որ այնտեղ երկուսով են եղել, Զորոն ու Շեֆը։ Իմ պատմասները ինչի՞ համար ես ինձ պատմում նորից։ Որովհետև ես հստակ ինֆորմացիա ունեմ, որ այնտեղ ոչ թե երկուսով են եղել, Զորոն ու Շեֆը, այլ երեքով։ Ինֆորմացիա, հա? Հա, ինֆորմացիա։ Չէ, ես քեզ չեմ հետևում։ Բայց դու պետք է հասկանաս, որ սա սովորական մասնավոր գործ չի, որ մենք համագործակցում ենք ոստիկանության հետ, իսկ ոստիկանությունը ունի իր սեփական հետաքննությունը, հասկացար։ Ու ասա խնդրեմ, ինչու ես ինձ գաղտնի պահել, որ ընդեղ եղել են ոչ միայն Զորոն ու Շեֆը, այլ նաև եղել է երրորդ մարդ և ամենակարևորը, ով է այդ երրորդ մարդը։